Բարև բոլորին, այսօր հոկտեմբերի 29-ն է, լուսնային 16-րդ օրը, որը սկսվում է ժամը 17:54 րոպեից, մինչև հոկտեմբերի 30-ը ժամը 18:08 րոպե։ 16-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է թիթերս, աղավնի, սանդուղթ, դեպի դրախտ։ 16-րդ լուսնային օրը բարենպաստ և պայծառ օր է, հատկապես ընտանեկան գործերի առևտրի ճանապարհորդության համար։ Շատ բարենպաստ օր է նաև ստեղծագործ մարդկանց համար։ Այս երկու շաբաթը մաքրության օրեր են առաստված։ Հրաշալի օր է մկրտության, հարսանիքի և որդեգրման համար։ Օրը անցկացրեք խաղաղ և հանգիստ։ Այս օրը հարկավոր չէ բղավել, լինել ագրեսիվ, դրանով միայն կարող եք ինքներդ ձեզ վնասել։ Կարող եք քայլել դանդաղ, թեթև ֆիզիկական վարժություններ կատարեք։ Բնության հանդեպ ուշադրություն դրսևորեք։ Նաև ցանկալի է որոշ ժամանակ մնաք միայնակ։ Այսօր կարող եք զբաղվել տան մաքրությամբ, հատակը լվանալ, փոշին մաքրել, նաև արանքները։ Ես միշտ կրկնելու եմ, որ հարկավոր է տան անկյունները մշտապես մաքրել, առավել ևս այս լիալուսնի օրերին, քանի որ բացասական էներգիան լցվում է այդ արանքներում։ Ի դեպ, լիալուսնի հետ կապված, ես տան մաքրության բացասական էներգիան հանելու համար ունեմ տեսանյութ, կարող եք նայել, քանի օրը մոտ է։ Պետք է խուսափել սեռական շփումներից։ Ճամփորդություններն ու ճանապարհորդությունները շատ հաջող կլինեն։ Նաև այս օրը հարմար է նոր գործ սկսելու համար։ 16-րդ լուսնային օրվա կարգախոսն է՝ չափավորություն և հանգստություն, հանգստություն և ելի ևս մեկ անգամ հանգստություն, որքան կարող եք հանգստացեք այդ օրը։ 16-րդ լուսնային օրվա էներգիայի ոչ ճիշտ օգտագործումը կարող է հանգեցնել արյան հիվանդության։ Արյունը արձագանքում է հոգևոր աղտոտմանը։ Այն պետք է մաքրել օգտագործելով քրքում։ Բացի այդ, արյան ձևավորումը խթանելու համար անհրաժեշտ է օգտագործել երկաթ պարունակող մթերքներ։ 16-րդ լուսնային օրը փայծախը խոցելի է։ Վիրահատություններ խորուրդ չի տրվում, վտանգավոր արունահոսություն կարող է լինել։ Այսօրվա բեղնավորված երեխան կլինի շատ խաղաղ, կսիրի բնությունը, նաև կլինի շատ հավասարակշռված և հանգիստ, կարող է մխիթարել և կարեկցել իր կողակցին և ցանկացած մարդու։ Նա շատ կսիրի ճանապարհորդել, կձգտի հոգևոր մաքրության։ Հղիության օրը ծնողները պետք է զերծ մնան միմյանց կոպիտ խոսքեր ասելուց։ 16-րդ լուսնային օրը ծնվածներն ունեն հիանալի առողջություն, երկար կյանք։ Նրանք սիրում են սպիտակ և կապույտ գույները, ինչպես նաև մաքրություն։ Երբեք չեն դատում ուրիշներին։ Նրանք զգայուն են բույսերի և կենդանիների նկատմամբ և փորձում են ապրել բնության հետ ներդաշնակ։ Նրանք ունեն զարգացած երևակայություն, կարող են ամբողջ օրը երազել։ Իրենք ունեն ներելու և չդատելու շնորք, սովորույթ։ Իրենց սպասվում է մի փոքր դժվար ճանապարհ դեպի վերելք։ Նա չպետք է ենթարկվի հակումներին, բնազներին, կրքերին, անձնատուր լինելու իր ներքին էությանը, դա իրեն կվնասի։ Նա մշտական կապի մեջ կլինի իր հրեշտակի հետ։ Շատ բարենպաստ է թանկարժեք գույքի առուվաճարքի համար։ Այսօր հարկավոր չէ մազերը կտրել, դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեր առողջության վրա, առաջին հերթին սրտանոթային և էնդոկրին համակարգի վրա։ Բացի դա էլ, այսօր մազերը կտրելը կարող է վատացնել հիշողությունը, նաև կլինեք մի փոքր շփոթված։ Այսօր եթե ձեզ կան հանգստացնի աշխատավարձի հետ կապված խնդիրը, ապա կարող եք մոտենալ տնօրենին և խոսել իր հետ։ Ինչպես նաև եթե ձեր սիրելիների հետ հարաբերությունները ցանկանում եք ավելի լրջացնել, ապա կարող եք խոսել այդ մասին։ Այսօր կարող եք ներկել միայն մուգ մազերը, բայց բնական նյութերով։ Դա կլավացնի ձեր հարաբերությունները ձեր շրջապատի հետ, ինչպես նաև ձեր ղեկավարի հետ։ Բարեհաջող է այսօր ճանապարհորդությունների համար, հիանալի օր է վերջնական որոշումներ կայացնելու համար, որոնք կապված են ձեր կյանքը հիմնովին փոխելու վերաբերյալ։ Կարող եք նոր ստեղծագործական նախագծեր սկսել։ Երբ ձեր գլխում որևէ նոր գաղափարներ են ի հայտ գալիս, ապա դրանք գրեք, որպեսզի բարենպաստ օրերին փորձեք իրագործել դրանք։ Եթե ձեր բիզնեսում առկա է ճգնաժամ, ապա այսօրը կարող եք ավելի խորը ուսումնասիրել խնդիրների պատճառը և ուղղել դրանք։ Այգեգործության համար հիանալի օր է մոլախոտների մաքրման համար, եթե ցանկանում եք հողատարածք օգտագործել որևէ բան ցանելու համար, ապա շատ երկար մտածեք դրա շուրջ։ Լուսնային 16-րդ օրը դա պլատոնական և հոգևոր սիրո օրն է։ Այսօր շատ երջանիկ կլինեք, անգամ եթե ձեր սերն անպատասխան է։
Հիանալի օր է ռոմանտիկ հանդիպումների եւ ժամադրության համար։ Անցկացրեք ձեր ժամադրությունը լուռ եւ հեռու հետաքրքրասեր աչքերից։ Օրը շատ հարմար է ամուսնության համար։ Առավել եւս, երբ ամուսինները հարազատ հոգիներ են, որոնց համար ֆիզիկական կիրքն ու գրավչությունը երկրորդական են, իսկ կենցաղային հարցերը երբեք չեն դառնա վեճի առարկա։ Նրանք միայն կվայելեն միմյանց ներկայությունը։ 16-րդ լուսնային օրվա կնքված ամուսնությունները առավել եւս երբ հիմնված են հոգեվոր մտերմության վրա, նրանք երբեք չեն բաժանվի։ Իդեալական տարբերակն է նաեւ եկեղեցով ամուսնանալը։ Սեռական շփումներն այսօր անցանկալի են։ Եթե իհարկե ցանկանում եք երեխա, ապա դա ձեզ չի վերաբերվում։ Լավագույն օրն է երեխային մկրտելու համար, անգամ ձեզ համար, եթե դուք մկրտված չեք։ Չար արարքներն ու ագրեսիվ արարքները, խոսքերն ու մտքերը կարող են խնդիրներ առաջացնել։ Հագուստին կպած թելը կամ կեղտը ցույց է տալիս, որ դուք մոլորված եք, որ շեղվել եք ձեր ճիշտ ուղուց։ Այսօրը հիանալի է բնության գրկում անցկացնելու համար։ Երազները ոչ մի նշանակություն չունեն, բայց կարող են կատարվել։ Ուշադրություն մի դարձրեք այս լուսնային օրերի տեսած երազներին, նույնիսկ եթե տագնապալի կամ սարսափելի երազ եք տեսել։ 16-րդ լուսնային օրվա քարերն են՝ տուրմալին, զմրուխտ և մարգարիտ, բացի սևից։ Եթե քարին նայելիս կամ դիպչելիս հոգևոր մխիթարություն եք զգում, ապա այդ քարը հենց ձեզ համար է։ Նա կլինի ձեր պահապան հրեշտակը։ Այսքան է, լավ եղեք։